Ողջույն Factor TV-ի հյուր Արթար Հայաստան կուսակցության ղեկավար Նորայր Նորիկյան նվեր ձեզ, պարոն Նորիկյան։ Շուրջ 45 օր տևած քաղաքական պայքարը մայրաքաղաք Երևանում ըստ էության, այդպես ենք հասկանում ընդդիմության հայտարարած հրճակած, այսպես գնահատականներից, որ մոտեցավ ավարտին գոնե ակտիվ, հա, Ափուլին, երբ օրինակ Ֆրանսիայի հրապարակից հեռացրին վրանները եւ ասում են սա մարտավարության փոփոխություն է եւ ամենևին էլ Նիկոլ Փաշինյանի հեռացման օրակարգից չեն հրաժարվում։ Այ ինչու ըստ ձեզ Փաշինյանի հեռացման օրակարգով Երևանի փողոցները զբաղեցրած քաղաքական ուժերը եկան այսպիսի եզրահանգման։ Շնորհակալություն պարոն Անանյան հրավերի համար։ Ես կարծում եմ այդ արձանագրումները կատարյալ ֆիասկոյից ու քաղաքական ոչնչացումից վերջնականապես փրկվելուն ուղված ուղերձներ են հանրության իրենց ուրեմն շրջանակին, բայց ակնհայտ է, եթե մենք ամբողջությամբ վերլուծում ենք վերջի 3 ամիսների ընթացքում այդ ուժերի կողմից գեներացվող օրակարգը, պետք է արձանագրենք հետևյալը։ Նախ, ի սկզբանե որթե գրվել էր ամբովանդակ, անգաղափար, քաղաքական իրողություններից եւ իրատեսությունից զուրկ, ուրեմն օրակարգ էր փորձարվում գեներացնել, որը կյանքը ցույց տվեց, որ չստացավ հանրության լիակատար աջակցությունը եւ չգեներացվեց այն աստիճանը, որը հնարավորություն կտար նրանց կյանքի կոչել։ Բայց արդյոք սա կներեք վերջն է, այսինքն այդ մարդիկ կարող են ասել, սպասենք հիմա այլ օգոստոսի 2-ին, երբ պաշտոնապես կկարողանանք Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնել խորհրդարանում, սպասենք աշտանը, երբ այսպես եղանակները ավելի կհովանան եւ միգուցե ավելի շատ մարդ դուրս գա փողոցներ, հիմա ավելի շոգ է, երևի մարդիկ խուսափում են այսպես ավելի մեծ ուժով դուրս գալ փողոցներ, այսինքն միգուցե առաջիկայում են կարևոր զարգացումներ։ Ես ակամա հիշեցի Չերչիլի հայտի խոսքերը, երբ որ ասում էր քաղաքական գործիչը իր վարկագծով տարբերվում է պետական գործչից, եթե ես ճիշտ եմ արտաբերում միտքը, որ քաղաքական գործիչը ասում է մի բան եւ դրա չիրագործելուց հետո փորձում է 100 արդարացումներ գտնել, բայց եկեք ի սկզբանե արձանագրենք, որ այդ շարժումը գեներացող առաջնորդների ճնշող մեծամասնությունը ընդգծում էր, որ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետությունում չունի իշխանություն, որ նրանք չեն հեռանալու հրապարակից, մինչև Նիկոլ Փաշինյանի իշխանությունը չհեռացնեն, մինչև չձևավորեն ժամանակավոր կառավարություն եւ մինչև այս կապիտուլյանտ իրենց ձևակերպումներով դավաճանական իշխանությունը, այսպես ասած, պատասխանատվության չենթարկեն։ Սա է իրենց հիմնական ասելիքը։ Հիմա մենք պետք է արձանագրենք հետեւյալը, որ իրենց օրակարգը ոչնչացվել է, ըստ էության իրենք էլ ավելի են հեղինակազրկվել, ավելի արժե զրկվել նրանց խոսքի ուժը եւ խոսքի արժեքը։ Բայց ինչպես են ոչնչացվել իրենց խոսքի արժեքը, այսինքն ես չեմ հասկանում ինչպես։ Տեսեք, խնդիրը հետևելն է, շատ պարզ։ Երբ ասվում է, կներեք, վրանները հավաքելուց հետո անգամ Գեղամ Մանուկյանն ասել, քննարկում ենք Փաշինյանին իմպիչմենթ հայտնելու հարցը, այսինքն էլի նույն դրամապանությամբ։ Էլի խափում են ժողովրդին։ Այն 3 ամիս, որ խափում են, էլի շարունակում են խափել։ Նախ, եթե իրենք մինչև վերջ ազդիվ լինեն մեր ժողովրդի հետ, կասեն, որ այս շարժումը գլխավորող հիմնական երկու ստվերային առաջնորդները Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանը, ինչու են հիմա ատում իրար, ինչ խնդիրն են նրանց բաժանել, որ հարցերի շուրջ նրանք չունեն միասնական տեսակետ, որովհետև 3 ամսվա մեջ այսպիսի անտրամաբանական գործընթաց հնարավոր չէ պատկերացնել, որ երկու ստվերային առաջնորդները երբևիցե հանդես չեկան համատեղ, որևիցե քաղաքական բովանդակության միտք չարտաբերեցին, երբևիցե ելույթ չունենացան, երբևիցե չդիմեցին ժողովրդին, երբևիցե Նիկոլ Փաշինյանին հեռացնելուն ուղված կոնկրետ ճանապարհային քարտեզի
հետ կապված որևէ ուրվագիծ չներկայացեցին, այսինքն ամեն մեկը իր թայֆաներով փորձեր անում տպավորություն ստեղծել, որ ամեն մեկը ինքն է այդ շարժման մեջ առանցքը եւ ինքն է ստեղծության ստվերային ճարտարապետ, այսինքն Սարգսյան ասած Իշխան Սաղաթելյանն է դեպուտան առաջնորդը։ Ես չեմ խոսում Իշխան Սաղաթելյանի մասին, ես խոսում եմ այդ շարժման երկու իրական Իշխան Սաղաթելյանը պետք է ամեն ինչը աներ, ոչ թե Սարգսյանը ենթադրում է։ Լավ, հասկանալի է, չէ՞, որ մենք մտածող մարդկանց մասին է այսօրվա խոսքը, հիմնա մտածող մարդկանց մասին ենք հենց այս պահին խոսում, եւ ակնհայտ է թե որ Իշխան Սաղաթելյանը այդ գործընթացում ընդամենը սլակավար է եղել, ինչպես նաեւ այլ մարդիկ, այլ անդամներ, որոնք ելույթներ են ունեցել։ Ակնհայտ է, որ մենք գործ ունենք Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի ստվերային, ուրեմն առաջնորդության հետ, որը լիովին ֆիասկո ապրեց այս գործընթացով, բայց այստեղ մեկ ուրիշ մենք խնդիր ունենք ինստիտուցիոնալ առումով, թեև իրենք փողոցում ստեղծության կարելի ասել ամբողջությամբ կազմակերպվեցին, բայց լեգիտիմորեն նրանք հանդիսանում են այսօր օրենսդիր իշխանության ընդդիմադիր խմբակցության կարգավիճակ ունեն։ Հետևաբար այս առումով իմ խորին համոզմամբ իրենք վերջնականապես կբարոյազրկվեն, նույնիսկ բարոյական տեսանկյունից իրենք այլևս իզոլու չեն վերադառնալ պարլամենտ իրականացնելու իրենց սահմանադրական պարտականությունը, իմ կողմից մանդանշված հետևյալ պարամետրերի համատեքստում, որովհետև դուրս գալ փողոց, խոստանալ ժողովրդին լարել գործող իշխանությանը, հետո չստանալ ժողովրդի աջակցությունը, սխալ հաշվարկել, իրատեսորեն չգնահատել Հայաստանի Հանրապետությունում ստեղծված իրավիճակը, եւ ամենակարևորը, հարգելի Ռոբերտ, իրենք չկարողացան ժողովրդին հիմնավորել, որ իրենք ինքնիշխան են։ Ճիշտ հակառակ, այնպիսի տպավորություն ձևավորեցին մանավանդ Լավրովի այցի օրերին, որ իրենք ուղղակիորեն կամակատար Հայաստանի Հանրապետությունում պարտադրված դրսից օրակարգ թելադրող եւ փողոցում ինչ որ գործընթացներ գեներացնող քաղաքական շրջանակներ են, որոնք որևէ աղերս չունեն Հայաստանի անվտանգային միջավայրի հետ կամ Հայաստանի Հանրապետության պետական շահերի հետ։ Իրենց վարկագծից ես չեմ ուզում ինչ որ շատ այլ բառակապը նայեցեք Արծիվ Գիմնասիան այստեղ ասեց մեզ մեղադրում է ռուսական շահերը սպասարկելու մեջ, բայց մենք հայկական շահերն ենք սպասարկում։ Գիտեք, ասելով չի կոնկրետ գործընթացների պատկերը այնքան ցցուն է, այնքան ցցուն է։ Նկատի ունեք այն, գոնե մեկ անգամ ռուսական դեսպանատան առաջ չկանգնեցին եւ հարստային Ղարաբաղի պատկանելության շուրջ Պուտինի ավելին ասեմ, ես ավելին ասեմ, Լավրովի առջև բարձրացվող հարցերի բովանդակությունը, Արցախի հակամարտության կարգավորման ներկա իրավիճակը, Ռուսաստանի դերակատարության առանձնահատկության վերաբերյալ, հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հեռանկարում Ռուսաստանի դերակատարության մասին, հայ-ռուսական հարաբերությունների ամբողջ ներկապնակի վերաբերյալ, որտեղ հարգելի Ռոբերտ, ես խորապես համոզված եմ, որ հայ-ռուսական հարաբերություններում շատ հարցեր կան, որոնք պարզաբանման, հստակեցման, վերբերման առանձնություն ունեն։ Մենք որքան էլ ունենանք ստրատեգիական հարաբերություններ Ռուսաստանի հետ, բայց կյանքը այնպիսի դինամիկ փոփոխությունները իր հետ բերում, որ մենք մշտապես մենք պետք է ճշգրտենք ժամացույցի սլակները, հետևաբար այդ ամեն ինչը թողնել դարակներում եւ միայն էժանակին եւ այսպես ասած ազգայնական պոպուլիզմով տարապել, ես կարծում եմ ճիշտ հակառակ ռեակցիան թողեց հանրային ընկալումներում իրենց նկատմամբ, այսինքն մեկ անգամ եւս հավաստվեց ժողովրդի ճշող մեծամասնության մոտ, որ մենք գործ ունենք 5-րդ Շարասյան հետ, իսկ դա վտանգավոր է։ Բայց ես ուզում եմ ավելի ֆունդամենտալ խնդրի մասին մենք այսօր խոսենք։ Այս վրանների հավաքումը եւ խորհրդարանական ընդդիմության լիակատար ոչնչացումը այս փուլում շատ լուրջ ահազանգ պետք է դառնա մեր պետության, մեր հասարակության եւ իշխանության համար առավել եւս, երբ մենք գործ ունենք խախտված քաղաքական համակարգի հավասարակշռության հետ, ինչ առումով, երբ որ մի կողմում ունենք իշխանություն եւ չունենք դրան հակազդող եւ համարժեք ազդեցիկ ընդդիմություն, պետության կառավարման եւ ընդհանրապես հասարակական հարաբերությունների կարգավորման բնականոն գործունեությունը վտանգված է։ Եթե մենք չունենք, ավելի պարզ ասեմ, չունենք ուժեղ ընդդիմություն, չունենք ուժեղ իշխանություն։ Դուք դարձեք ուժեղ ընդդիմություն։ Դրա մասին կխոսենք, որ եթե կարող եք։
դրա մասին կխոսենք, ես անպայման դրան ուզում եմ անդրադառնալ, որովհետև այս ընդդիմության գործունեությունը մեկ անգամ եւս բերեց ինձ այն համոզման, որ մեր երկրում հանցագործը չի կարող դառնալ ընդդիմություն, թալանչին չի կարող դառնալ ընդդիմություն, դոլարային միլիոնատերը չի կարող իրական ընդդիմություն լինել եւ հավաքել իշխանության, երբեւե Հայաստանի ընտրական համակարգը պղծած քաղաքական շրջանակները չեն կարող լինել այլևս իրական եւ ազդեցիկ ընդդիմություն եւ իրենք չեն կարող եւ չեն կարող հավաքել ազատ արդար թափանցիկ ընտրությունների միջոցով ստանալ հանրության վստահությունը։ 30 տարի, այո, 30 տարի մեր երկրում պղծել են այդ ուժերը, ուժեղ լինելու չափանիշը, մեր երկրում ուժեղ լինելու չափանիշը հանրային ընկալման մեջ մտած է եղել հետևյալը, որ դու պետք է ունենաս սափրագլուխ թիկնապաներ, որ դու պետք է ունենաս ապորինի աղբյուրներով չգիտեմ անհաշվելի եկամուտներ, որ դու պետք է ինչ-որ առումով հանցավոր պատկերացումներով ապրած լինես, որ եթե դու չես թալանել, չես սպանել, մարդ չես գնդակահարել, ընտրություն չես կեղծել, միլիարդներ չունես, երկիրը չես ապականել, ուրեմն դու ուժեղ չես, ինտելեկտը, խելքը, գիտելիքը, կրթությունը, հավասարակշիր պահվածքը, քաղաքական մտքի առկայությունը, հարգելի Ռոբերտ, մեր հանրային ընկալման մեջ եկեք խոստովանենք, որ տեղ չի ունեցել, այ հիմա մենք փորձ ենք անելու, արդար Հայաստանը չափանիշներից դուրս է, մենք չունենք իրենց ռեսուրսները, բայց մենք ունենք խոսքի, բովանդակության պաշար, մենք ունենք ինտելեկտի որոշակի պաշար, այդ համեստ ռեսուրսները մենք ուզում ենք հիմա այդ հայտի ձևակերպման ընթացքում ցույց տալ, որ անհրաժեշտ է Հայաստանի Հանրապետությունը փոխել ուժեղ լինելու չափանիշը։ Բայց դուք չունեք հեռուստաընկերություններ, չունեք 10 տարի ղեկավարելու փորձ, ըստ այդմ նաև կուտակած հարստություններ, ենթադրում եմ, որ փաստաբան եք եւ չեմ կարծում, որ միլիարդներ։ Դուք ճիշտ եք ասում, եւ այսօր մեր իշխանության կողմնակիցներ 100 հազարավոր, 100 հազարավոր անգամ ճուղ։ Եվ այսօրվա իշխանության հետ մեր կռիվը նաև այս համատեքստում է, որ իսկ ինչու եք համդուրժել, որ հանցագործների սնուցման աղբյուրները մինչև հիմա գործում են։ Կտրեք այդ սնուցման աղբյուրները, ես ձեզ վստահեցնում եմ, այսօրվա շատ հանցագործներ ինչ-որ ժամանակ հետո անհետաքրքիր են լինելու, պահանջված չեն լինելու քաղաքական դաշտում, հասկանում եք, այս իշխանությանը ձեռնտու է ինչ առումով, որ ինչքան խոսում են հանցագործները քաղաքական դաշտից, իրենք ստանում են հնարավորություն այդ հանցագործների վրա մատ թափտալ, արդյունքում քաղաքական դաշտի խախտված հավասարակշռությունը չի վերականգնվում։ Եվ այստեղ, այո, ես ընդունում եմ, որ մենք խնդիր ունենք, այո, արդար Հայաստան կուսակցություն է իր համեստ հնարավորություններով որոնում է դաշնակիցներ, իր պես մտածող մարդկանց, բարեկամների, համագործակցող ընկերների, որպեսզի մենք կարողանանք գործող իշխանությանը օրինական ընտրությունների միջոցով հաղթելուն ընդունակ ունակ քաղաքական ուժ ձևավորել։ Արդար Հայաստանը այդպես է պատկերացնում ժողովրդավարական, իրավական, ինքնիշխան, սոցիալական Հայաստանի անշրջելի հաղթանակը։ Եվ այստեղ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը խուսափելու տեղ չունի, փախնելու տեղ չունի։ Եվ ես խորապես համոզված եմ, որ Նիկոլ Փաշինյանը նաև ընտրակեղծիքները իրագործելու, բռնություններով, ֆիզիկական հաշվարդաններով, մասսայաբար ընտրակաշակ բաժանելու ռեսուրս չունի նրա իշխանությունը։ Եկեք առաջ գնանք, իհարկե մենք կհետևենք նաև այդ պրոցեսին, արդեն խորհրդանական ուժերի ձևաչափը ինչ է տեղի ունենում, և այստեղ պարբերաբար մենք իհարկե նաև նրանց ենք հյուրընկալում։ Հիմա այսպես փորձենք ամփոփել, հա, ընդդիմություն, իշխանություն պայքարը։ Ռոբերտ Քոչարյանը 45 օր շարունակ մեկ բառ չասած այս պայքարի բովանդակային մասի վերաբերյալ, օրինակ ինչպես փրկել Արցախը, նրանք մեղադրում են իշխանություններին, կամ ինչպես Հայաստանը փրկել թրքացումից, եթե դա մեզ հասկանալի տերմին է և ընդհանրապես մեկնաբանելի ինչ է թրքացումը և ինչպես փրկվել, օրինակ, հա, երեկ էլ նա Ֆրանսիա հրապարակում էր, վրանները հավաքելուց ժամեր առաջ, և լրագրողները համառ փորձեցին հարցեր տալ, օրինակ ինչու չկարողացան հեռացնել Նիկոլ Փաշինյանի, նա հակադարձեց լրագրողին, թե չափի մեջ մնա և այսպես պնդերես որակումը տվեց ռուսերենով, թե դա վատ բառ է, բայց այնուհանդերձ օգտագործեց, հա, նա Քոչարյանը օգտագործում էր
փետրվարին մի տերմինաբանություն, որ ճիշտ պահը մենք օգտագործենք եւ Երևանում եղած ըստ նրա չափումների 40 մոտավորապես տոկոսը դժգոհությունը իշխանություններից կուղորթենք նրանց դեմ պայքարում, բայց Երևանի կենտրոնի բնակիչների 40% ըստ էության փողոցում չէր։ Այս պայքարի արդյունքը ինչ որ մենք տեսանք, հա, դա միայն Իշխան Սաղաթելյանին է, պարոն Նորքյան, թե նաև Ռոբերտ Քոչարյանը, թե Սերժ Սարգսյանին, որովհետև կային գնահատականներ, նրանք գիտեն, որ պարտություն է լինելու եւ ուղղակի չեն ուզում շատ այսպես իրենք, հա, այդ ռիսկի տակ մտնել։ Ես կարծում եմ, ես իսկապես եմ ասում, էլ առանց հեգնանքի, ես կարծում եմ, որ չի կարելի այստեղ Իշխան Սաղաթելյանին դարձնել քաղաքական նոխազ, հանրային ընկալման մեջ, քաղաքագիտական մտքի միտք կրող մարդիկ բոլորն են շատ լավ հասկանում են, որ Իշխան Սաղաթելյանը ընդամենը այս շարժման դիջեյն է եղել, ընդամենը հաղորդավարը, հասկանում եք, իրական ճարտարապետները, քաղաքական առաջնորդները եղել են Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը, եւ ոչ թե սա Իշխան Սաղաթելյանի ֆիասկոն է, այլ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի հերթական քաղաքական ոչնչացումը, որովհետև նախ ասեմ ձեզ, Քոչարյանի ընդհանրապես վերջի 2 տարիների ընթացքում նրա հրապարակային գործունեության գոհարները ավելի են ինձ տալիս հնարավորություն արձանագրելու, որ նրա քաղաքական նպատակների իրականացման գործընթացում ինքը արձանագրել է ESPA-ին 0 արդյունք, բայց արձանագրենք Ռոբերտ Քոչարյանը անցած տարի հունիսի 29-ին մամուլի ասուլիսում ասում էր, որ 1.5 տարի հետո Հայաստանի Հանրապետությունում տեղի են ունենալու արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Հիմա 1 տարին անցել է, մենք հիմա կսպասենք, կտեսնենք, թե ինչ զարգացումներ կլինի, բայց ես ուզում եմ վերադառնանք 5 տարուց էլ կասեմ մի տարուց էլ։ Այո, վերադառնանք այն հատվածին, որ ընդհանրապես ինչ է ասում Ռոբերտ Քոչարյանը, ինչ է ասում Նիկոլ Փաշինյանը, ինչ է ասում խորհրդարանական ընդդիմությունը եւ ինչ է ասում գործող իշխանությունը։ Եթե Ռոբերտ Քոչարյանը խոսում է, որ գործող իշխանության քաղաքական ռեյտինգի նվազեցման մասին, հարգելի Ռոբերտ, օբյեկտիվորեն ցանկացած իշխանության ռեյտինգը նվազում է։ Այո, Նիկոլ Փաշինյանի ռեյտինգը նվազում է, նրա իշխանության ռեյտինգը նվազում է, բայց դա չի նշանակում ամբողջ ինքնախապեությունը Ռոբերտ Քոչարյանի հենց դրա մեջ է, որ իրենցը բարձրանում է։ Եթե Նիկոլ Փաշինյանը իր իշխանավորման ընթացքում ցույց է տվել կամ բազմաթիվ սխալներ ու ճակատագրական բաց թողումները իրականացել, դա դեռ չի նշանակում կամ չի սրբագրում Ռոբերտ Քոչարյանի կառավարման ժամանակաշրջանը կամ իր կատարած ենթադրյալ անօրինական գործողությունները, եւ ճիշտ հակառակը, եթե Ռոբերտ Քոչարյանը վատն է, Սերժ Սարգսյանը վատն է, իսկ իսկապես նրանց եւ նրանց կառավարման ժամանակաշրջանը շատ վատն է, ես չի նշանակում, ես որ պետք է այսօրվա իշխանության ցանկացած քայլ արդարացվի։ Ես հասկանում եմ, դուք որտեղ եք գալիս, խորհրդանում այսօրվա Նիկոլ Փաշինյանի հայտարարությանն եք, ոնց հասկանում եմ, մոտենում, երբ նա հերթական անգամ Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին մեղադրանքներ հղեց, էլի թեման պարզ է Ղարաբաղի հարցն է։ Մինչեւ բովանդակության գալը, տեսեք, ընդդիմությունը հավաքեց վրանները եւ ըստ էության չկարողացավ հասնել Նիկոլ Փաշինյանի հերացմանը, սա արձանագրենք, եւ հենց այդ պահին Նիկոլ Փաշինյանը գալիս է ազգային ժողովի ամբիոն եւ կրկին մեղադրում նախկիններին, այսպես Ղարաբաղ Ադրբեջանի մաս ճանաչելու մեջ բանակցություններից դուրս թողնելու, բանակցությունները փակողու մեջ մտցնելու, պատերազմի հանգեցնելու եւ այսպես զիջումներին հարկադրելու Հայաստանին, չի նշանակում, որ փաստորեն ինչ որտեղ բացասական գործընթացի այդ գործունը, երբ ընդդիմությունը, չգիտեմ, պարտվել բառը ճիշտ է օգտագործել իմ կողմից թե չէ, բայց չի կարողանում հասնել Նիկոլ Փաշինյանի հրաժարականին եւ նա նոր թարմ մեղադրանքները հնչեցնում ընդդիմության հասեն, այստեղ հավասարակշռության նշանները ոնց որ թե էլի փոխվում են, հա, պանոյա։ Ես այդ եմ ասում, ես միշտ ասել եմ, հիմա էլ վերահաստատում եմ, որ սա Նիկոլ Փաշինյանի երազանքի ընդդիմությունն է, այս ընդդիմությունը ինչքան խոսում է եւ գործում է, իրենք հնարավորություն են տալիս Նիկոլ Փաշինյանին ամեն անգամ գալ պարլամենտ եւ ըստ էության հայտարարել այնպիսի անառարկելի ճշմարտություններ նախկին իշխանությունների հասցեին, որոնք ըստ էության բացարձակ ճշմարտություններ են, տեսեք, բայց ազդեցի լինելու համար ես ասեմ, հարգելի Ռոբերտ,
Այս մասին մենք խոսել ենք նաև Նիկոլ Փաշինյանի հետ արտախորհրդանական ուժերի ձևաչափում։ Ավելի ես ունեմ անցած տարի հրապարակված մի վերլուծություն, ինչու է աղմկում Սերժ Սարգսյանը, երբ որ ես փորձել եմ քաղաքագիտական նաև գնահատականներով փորձել եմ վերլուծել ապրիլյան քարոզիա պատերազմի նախորդող ժամանակաշրջանը, Լավրովյան պլանը, ընդհանրապես Արցախի հակամարտության կարգավորման գործընթացը, Մադրիդյան սկզբունքները եւ դրանից հետո ապրիլյան քարոզիա պատերազմին հաջորդող ժամանակահատվածում Սերժ Սարգսյանի դրսևորած վարքագիծը փորձել եմ իդենտիֆիկացնել 2018 թվականի նախ հեղափոխական եւ հետ հեղափոխական շրջանը։ Եվ այդ ամեն ինչը ասել եմ Նիկոլ Փաշինյանին, ասել եմ դուք պարտավոր եք ձեր իշխանությունը այդ կապը գտնել 2016 եւ 2020 թվականի արյունալի պատերազմների միջև։ Դուք պարտավոր եք հասկանալ, ինչու ծնվեց Լավրովյան պլանը, ինչու բռնկվեց ապրիլյան քարոզիա պատերազմը, ինչ հանգամանքների շրջանակներում ապրիլյան քարոզիա պատերազմը կասեցվեց, ինչ պայմանավորվածություններ ձեռք բերվեցին, ում կողմից եւ ինչու խախտվեցին այդ պայմանավորվածությունները, ինչու Սերժ Սարգսյանը հրապարակավ հայտարարեց, որ բանակցային գործընթացը մտել է փակուղի, եւ ըստ էության ռազմական գործողությունները անխուսափելի են, բայց միաժամանակ ես Նիկոլ Փաշինյանին ասել եմ հետեւյալը. Ասում եմ, դուք պարտավոր եք կառավարության վարչապետի գրասենյակ մտելուց հետո ձեր ստացած ժառանգության մասին ազնիվ լինել ժողովրդի հետ, ու այս հայտարարությունը, այս սրտաճմլիկ հայտարարությունները, ելույթները, որոնք հիմա եք դուք հանդես գալիս, դուք պարտավոր եք այդ ելույթները ասել 2018 թվականի մայիս ամսին։ Դուք պարտավոր եք ժողովրդի հետ ազնիվ լինել եւ ներկայացնել, թե ինչպեսի ժառանգություն եք ստացել Սերժ Սարգսյանից։ Այդ երբ հասկացաք, որ Ղարաբաղը հայ, այերբ որ ասում եք Ղարաբաղը Հայաստանը, կամ երբ որ ասում եք դուք սկսելու եք ձեր զորայական կետից, երբ հասկացաք, որ ձեր ելույթների ուրեմն այսօրվա բովանդակությունը, երբ հասկացաք, պատերազմից առաջ թե պատերազմից հետո։ Այսինքն դուք Փաշինյանին էլ մեղադրում եք, որ ունենալով այդպիսի ժառանգություն ժողովրդի հետ, չի խոսել եւ չներկայացրել ավելին, այո, Փաշինյանի նորից եմ ասում։ Թե փորձել եք չի ստացել։ Եթե ձևակերպենք հետեւյալը, Փաշին Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի ճակատագրական սխալները Արցախի խնդիրը վիժեցնելու, իսկ դրանք աններելի սխալներ են, Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանն են ուղղակիորեն ձախողել Արցախի հակամարտության կարգավորման գործընթացը, թույլ տվել Ադրբեջանին վերազինվել, ծնկած վիճակից ոտքի կանգնել, իրենց բարեկարգել իրենց զինված ուժերը, իրենց պետությունը եւ ռևանշի դիմել, որովհետեւ մի պա պատկերացեք այսօրվա Հայաստանի վիճակը, հարգելի Ռոբերտ, մենք պարտված երկիր ենք, ճիշտ է, պատերազմից 2 տարի անցել, ճիշտ է, ինչ խեղճացած, նսեմացված վիճակում են, չէ՞, ճիշտ է օբյեկտիվորեն հայտնվել։ Դե հիմա պատկերացեք 96-97 թվականների Ադրբեջանի, պատկերացնում եք ինչ հոգեբանական կատաստրոֆիկ վիճակում է չեն եղել։ Այսօրվա Ռոբերտ Քոչարյանը ասում էր, եկեք գնանք, շատ լավ, Տեր Պետրոսյանը ասեց, մեր ժողովուրդը չլսեց, Տեր Պետրոսյանը գնաց, եկավ Ռոբերտ Քոչարյանը 3 տարի էր անցել, ճիշտ է, պատերազմից Ադրբեջանը դեռևս ոտքի կանգնած չէ, ճիշտ է, դեռևս գտնվում է ստորացված, պարտված, ջարդված, ջարջախված վիճակում, ճիշտ է, բայց լուծեիք, պարտադրեիք խաղաղություն Ադրբեջանին, տանեիք խաղաղության թղթերը, օրինակ ընդհանուր պետություններ համաձայն, որի Ադրբեջանը եւ Արցախը կազմում են միասին ընդհանուր պետություն, Արցախի ժողովուրդը ստանում էր Ադրբեջանի ազդագրեր, հաջորդը այսպես տարածքային փոխանակությունների մասներ, ոնց ասեմ, Ռոբերտ Քոչարյանի կառավարման ժամանակաշրջանում մենք ունեցել ենք 3 ռազմավարական բնույթի փաստաթուղթ Արցախի հարցի կարգավորման գործընթացում, առաջինը դա միութենական ընդհանուր պետություն Ադրբեջանի հետ կազմելու ծրագիրն է եղել, երկրորդ տեղը 2001 թվականի Քյուեստյան գործընթացը, որտեղ Մեղրինը Ռոբերտ Քոչարյանը պատրաստում էր տալ Ղարաբաղի դիմաց, այսինքն Հայաստանի ինքնիշխան տարածքը Ռոբերտ Քոչարյանը պատրաստում էր տալ Ադրբեջանին, որպեսզի Ադրբեջանը Ղարաբաղը տար Հայաստանին, այս է արել Ռոբերտ Քոչարյանը, եւ 2007 թվականին Ռոբերտ Քոչարյանը ստորագրել է Մադրիդյան սկզբունքները, այդ սկզբունքները հայտի 3 սկզբունքներ են, տարածքային ամբողջականություն, հետաքրքիրը, կարող է Մոզամբիկի տարածքային ամբողջականության սկզբունքներ քննարկվում, ակնհայտ է, չէ՞, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականության սկզբունքի մասն է խոսքը գնում, ինքնորոշման իրավունքի սկզբունքը եւ ուժի չկիրառման սկզբունքը, ընդ որում այդ սկզբունքները
Ժառանգաբար Ռոբերտ Քոչարյանից ընդունել է Սերժ Սարգսյանը։ Մարտ, ով 2011 թվականին Կազանյան գործընթացում հայտարարում էր, որ պատրաստ է 7 շրջանները վերադարձնել Ադրբեջանին։ Սրանք այս ակնհայտ ճշմարտություններ են, մեր ժողովուրդը պարզապես մի մասը չի կարդացել, մի մասը ծանոթ չի, մի մասը եղել է 20 տարի քարոշության ազդեցության տակ։ Հա, բայց ես ուրիշ բան եմ ուզում ասեմ, հարգելի Ռոբերտ։ Այն ինչ ասում է Նիկոլ Փաշինյանը Ռոբերտ Քոչարյանի Սերժ Սարգսյանի մասին, ճիշտ է ասում, բայց դա չի արդարացնում իր կառավարության ձախողումներն ու սխալները։ Եղբայր, մի հատ խնդրում եմ, դու խոսի քո իշխանության ձեռքբերումների մասին։ Վերջի 4 տարիների ընթացքում Ռոբերտ Քոչարյանը վատն է, Սերժ Սարգսյանը վատն է, ինչու՞ չեք պատժել նրանց մինչև հիմա, ինչու՞ նրանք այսօր կենսունակ են, ինչու՞ են նրանք այսօր կենսունակ, այս հարցի պատասխանը Նիկոլ Փաշինյանը պետք է տա։ Նորմալ պետական կառավարում ապրել, այո, բավ պետք է ընդունի։ Ինչ քաղաքականությունից ոչի կարող օրենք ընդունել, որ նախկին նախագահները պետք է առանան քաղաքականություն։ Լավ, հարգելի Ռոբերտ, ես կարծում եմ, չկարելի Ռոբերտ Քոչարյանը ծերծարին կանել, հասկանալ, պետք է այնպեսի արդյունավետ կառավարում իրականացվեր, պետք է այնպեսի քաղաքական միջավայր մտնոլոր ձևավորել Հայաստանում, որ ընդհանրապես նրանք որևէ պահանջվածություն չունենային։ Ինչ արել այս վերջի 3 ամիսների ընթացքում, մեզ օրինակ մեղադրում են հիմա արտախորհրդարանական ուժերին, կոնկրետ մեզ, ես այսօր նկատեցի, որ ասում են, դուք էլ ձեր չափով օգնեցիք, որ այս ընդդիմությունը հաջողություն չխանգարեցիք ներողություն, որ այս ընդդիմությունը հաջողություն չունեցաք։ Զաթո իշխանությունը ամեն ինչով օգնում էր։ Զաթո իշխանը։ Այո։ Ո՞նց։ Այդ քաղաքական ռեպրեսիաները, ների հետևանքով ավելորդ ուշադրություն դարձնելը, քաղաքական գործոն դարձնելը, նրանց հավելյալ ուշադրություն դարձնելը։ Հաստատ հալածել է իշխանությունը ընդդիմությունը։ Դուք չեք նկատել, այդ հալածել, գիտեք, այդ հալածելու մասին ասեցին։ Երբ որ մենք համադրում ենք Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիների հալածանքների ու Նիկոլ Փաշինյանի իշխանության հալածանքների հետ, իսկապես համեմատության եզերի մասին ես չգիտեմ, ավելի լավ է ես լռեմ համեստորեն, որովհետև այդտեղ շատ սուբյեկտիվ կլինեմ, բայց մի բան ակնհայտ է, որ գործող իշխանությունը ամեն ինչ արեց խորհրդարանական ընդդիմության կենսունակությունը որոշակի առումով ապահովելու համար։ Հիմա, բայց պետք է արձանագրել, որ այլևս հերիք է։ Ես սա դիմում եմ գործող իշխանությանը, այլևս հերիք է, այլևս նախկին իշխանություններին մեր վզին չփաթաթեք, այլևս Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը ձեր իշխանության համար վտանգավոր չեն, այլևս իրենք քաղաքական թոշակառուներ են, այլևս իրենք որևէ ռեսուրս չունեն, գիտեք ինչ, հարգելի Ռոբերտ, բայց իշխանության Թալյանը երիտասարդ է, թոշակառու չի բանակյան։ Ախր հենց ամբողջ խնդիրը հենց նրանում է, որ իշխան Սաղաթելյանը չի ձևակերպել իր իշխանության հավակնությունների մասին։ Հենց ամբողջ խնդիրը հետևելն է, իշխան Սաղաթելյանը ինքեք բերում խցկում առաջ, ես չեմ հասկանում։ Ինքն է այդ շարժումը ձևակերպել, անցել առաջ։ Ես այդ առումով պետք է արժանին մատուցել Սերժ Սարգսյանին։ Իսկապես ինքը վերջի 2 օրերի ընթացքում մի այնպեսի, այսպես ասած, տոնայնությամբ ասաց, որ եթե Սերժ Սարգսյանը իսկապես առանց հեգնանքի է ասել այդ միտքը, արտաբերեց, ես չեմ հասկանում, Ռոբերտ, ինչու է ամբողջ քաղաքագիտական, փորձագիտական շրջանակները կամ հանրությունը, ինչու է վստահ, որ Սերժ Սարգսյանը պարզապես ծաղրել է իշխան Սաղաթելյանին, կամ մեծ հաշվով իշխան Սաղաթելյանի ուրեմն թիրախ դարձնելով իրականում ծաղրել է Ռոբերտ Քոչարյանին։ Դա նկատի ունեք այն միտքը, որ իշխան ընդդիմության առաջնորդ իշխան Սաղաթելյանը կհայտարարի իբր, այսպես ասենք, առաջկա ծրագրերի մասին, լրագրողներին հարց են տվել, արդյոք նպատակին կհասնեն, թե չէ, այդ հայտարարությունը ոնց հասկացա, նկատի ունեք Սերժ Սարգսյանին, բայց այդտեղ ինչ կար ծաղրելու, իսկապես Իշխան Սաղաթելյանն էր 45 օր շարունակ պես տեսախցիկների առաջ, միգուցե իսկապես նա էր առաջնորդը, պարոն Նորիկյան։ Ես չեմ համարում Իշխան Սաղաթելյանին այդ շարժման առաջնորդը, որովհետև անգամ Իշխան Սաղաթելյանը իրեն չի համարում։ Դուք հիշեք, 3 ամիս իրենք էին ասում, որ սա անառաջնորդ շարժում է, չնայած չգիտես ում ինչ էին ուզում ապացուցեին։ Հիմա իշխանությունից գալիս են այսպիսի հայտարարություններ, որ դե ընդդիմությունը չհաջողեց փողոցում իրենց խնդիրնա, բայց նրանց զրկենք մանդատներից, որովհետև չեն աշխատում, այսինքն մանդատը մերցեն, բայց չեն գալիս խորհրդան աշխատելու։ Արդյոք սա չի նմանվի իսկապես, այսպես, քաղաքական
Ովքեր ստանում են 40,000 դրամ թոշակ, հարգելի Ռոբերտ, սա իսկապես ազնիվ չի, ով ուզում է լինի, ինչպիսի քաղաքական ռեժիմ է լինի, չաշխատող մարդ է, այս երկրում պետք է աշխատավոր չստանա, հարգելի Ռոբերտ, սա անբարոյականություն է, ինչի համար պետք է 1 միլիոն դրամ ստանան իրենք, չաշխատելու դիմաց, կներեք տպավորությունը, որ ես հիմա այսպես ասած ամբողջ հաճո հայտարարություն եմ անում, բայց մեր երկրում տարին 30 տարի այդ մարդիկ ձևավորել են մի հատ ընկալում որ պետք է չաշխատես ու լավ ապրես, չէ, այդպես չպետք է լինի։ Ինչի համար պետք է իրենք այդ աշխատավարձը ստանան։ Որ բարոյական նորմի հիման վրա, հարգելի Ռոբերտ։ Ես կարծում եմ, ահա բարոյականություն կլինի, եթե իրենցից որևէ մեկը, ով 3 ամիս չի մտել պարլամենտ, աշխատավարձ ստանա։ Անձամբ մենք հետամուտ ենք լինելու, ես ինքս որպես փաստաբան հարցում եմ ուղարկելու ազգային ժողովի նախագահին, խնդրելով պատասխանել, պահանջելով պատասխանել, թե այն պատգամավորները, որոնք վերջի 3 ամիսների ընթացքում չեն ուրեմն աշխատել, ստացել են աշխատավարձ, թե ոչ, եւ խնդրում թող հրապարակեն այդ բանը, մի հատ հասկանանք էլի, ես չեմ հասկանում, մեր երկրում կարգ ու կանոն պետքա հաստատվի, թե ոչ, քաղաքական ընդդիմախոսությունը, ընդդիմադիր գործունեությունը իշխանություններից դժգոհ լինելը չի նշանակում պետության վզին բերդ լինել։ Մարդիկ ասում են վտանգված է Արցախը եւ Հայաստանը, փրկում եք դուք։ Շատ լավ, մենք էլ ենք ասում, մենք էլ ենք ասում, խնդրում եմ հասկանան, ես էլ եմ ասում, այո, Հայաստանի անվտանգության միջավայրը փխրուն է։ Մենք իսկապես գտնվում ենք կրիտիկական իրավիճակի մեջ։ Ցանկացած պայում մեր ռեգիոնը կարող է ներքաշվել պայթունավտանգ իրավիճակի մեջ, բայց Երևանում Արցախի դրոշ տնկելով է որոշվում կամ փրկվում Արցախը։ Ես ապշած եմ ուղակի, հասկանում եք, այդ ինչ ընկալում է, շատ լավ Արցախի ապագան վտանգված է, խնդրեմ Արցախի նախագաներ, մի հատ խոսեիք, 3 ամիս Ռոբերտ Քոչարյան, գայլ մի հատ խոսեիք, ցույց տա, իրեն ճանապարհային քարտ է, ասեիք ժողովուրդ, ես վատ եմ եղել, մի հատ ներողություն խնդրեիք մեր ժողովրդից, ասեք ձեր կառավարման տարիների ընթացքում ձեր կատարած թերությունների համար, սխալների համար, թե չեն եղել սխալներ, ինչու պետք է Ռոբերտ Քոչարյան խնդրեր, մարդիկ ասում են 20 տարի ձեզ խաղություն ենք վերել, հաղթանակ ենք ապահովել, վայելել ենք այդ հաղթանակը, հարգելի Ռոբերտ, խափում են, լկտի աբար խափում են, մենք կարող ենք ժամերով խոսել այս հարցի վերաբերյալ, ինձ համար կարևորը ընթացքը չի եղել, կարևորը վերջնական արդյունքն է, վերջնական արդյունքը հետևյալն է, Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի, ինչպես նաեւ նրանց ղեկավարած քաղաքական ուժերի գործունեության արդյունքում հնարավոր եղավ, որ պարտված, ջախջախված, ոչնչացված Ադրբեջանը վերականգնվի, Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը ամեն ինչ արեցին այդ տարիների ընթացքում Արցախի հակամարտության գործընթացի լուծումը հետաձգելու, ի վնաս հայկական աշխարհի հաստատված ստատուս քվոն երկարաձգելու, ինչը հնարավորություն տվեց Ադրբեջանի ոտքի կանգնել եւ ռևանշի դիմել, եւ ամենակարևորը, այս տարիների ընթացքում խաթարվեց մեր պետական կառավարումը, կոռուպցիոն համակարգերը, մեխանիզմները ներթափանցեցին հնարավոր ու անհնար բոլոր համակարգերը, մարդունակ բանակի ընդամենը առերևույթ ուրեմն պատկեր էր ուրվագծվում, ցույց տրվում, քարոշության մենք ազդեցության զոհ ենք, տեսնում եք Ալիևը հիմա ոնց է մեծ-մեծ խոսում, Երևանը մերն է, Սյունիքը մերն է, Զանգեզուրը մերն է, ծանոթ ձեռագիր է, չէ, մի անգամ ասել եմ, 20 տարի ասում էին, չէ, մեր որոշները, պետք կլինի Բաքու կմտնենք, այնտեղ թեյք խմենք, պետք կլինի 5 անգամ կկրակենք, այդ Ադրբեջանը, որ զենքերը առնում աշխարհի երկրներից, մեր համար է առնում, որ մենք դրանք ռազմավար վերցնենք, այդ մեծախոսությունը բերեց այս կրախին, ու հիմա նույն տոնայնությունը, նույն էյֆորիան Ադրբեջանին է տիրել, ես կարծում եմ հետևյալը, մեր քաղաքական միտքը, մեր հասարակությունը պետք է հաղորդի այնպիսի գաղափարներ, որ ուժի գործոնը այո կարևոր է, եւ այո մենք պետք է նաեւ ունենանք մեր զինանոցում այդ ուժի գործոնը, բայց Արցախի հակամարտության էությունը եւ ընթացքը մեզ բերել է մի հանգրվանի, հարգելի Ռոբերտ, որ մենք սա մեզ համար դաս պետք է լինի,
որ մենք պետք է հասկանանք ուժի գործոնով հնարավոր չէ լուծել Արցախի հակամարտությունը։ Այդ տրամաբանությամբ մենք լուծել էինք արդեն 94 թվականից հետո։ Մենք պետք է հասկանանք մի բան. ինչպես անել, որ երկու առանցքի վրա կառուցենք մեր արտաքին քաղաքականությունը առաջին կա տարիների ընթացքում՝ իրատեսության և պետության հնարավորությունների, ոչ թե այս կամ այն քաղաքական գործը չի ամբողջահաճո հավակնությունների։ Մենք պետք է հասկանանք, ինչ է ուզում արևմուտքը մեր տարածաշրջանից, պետք է հասկանանք, ինչ է ուզում Ռուսաստանը մեր տարածաշրջանից։ Մենք պետք է գիտակցենք, որ Ռուսաստանը և արևմուտքի այս գլոբալ հակադրության համապատկերում, համատեքստում ինչպես պետք է մենք վարենք մեր քաղաքականությունը արտաքին նրանցից յուրաքանչյուրի հետ, կամ արդյոք հնարավոր է մանևրել եւ Հայաստանի Հանրապետությունը պահել անվտանգային գոնե հնարավոր անվտանգ միջավայրում։ Ուսանող խորհրդանում մի օր այս հարցերից էլ կսկսեն խոսել, պարոն Արեկյան։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Factor TV-ում հյուրընկալել ենք Արթար Հայաստան գուսակցության ղեկավար Նորայր Նորիկյանին։ Thank you.